Տիեզեր քեծ երկրի վրա սահմանները չեն երևում։ Ուտեև այսպես մեր մոլորակը բաժանված է ծովերով, մայրցամաքներով, եթերով ու լեռնանցքներով։ Եթե երևակայական գիծ քաշենք աշխարհի քարտեզի վրա հյուսիսից հարավ, հետո էլ արևելքից արևմուտք, ապա ճիշտ կենտրոնում 5 ծովերի արանքում 3 լճերի միջև երկգլխանի հսկա լեռան շուրջը հայտնվում է Հայաստանը, Արարատի երկիրը։ Մարդկության հնագույն գրքում, Աստվածաշնչի մեջ, Արարատը հիշատակված է որպես առաջին աշխարհագրական տեղանուն, փրկության տապանի վայր, որտեղից սկսվեց մարդկության պատմությունը։ Արարատը Հայաստանի առաջին ու գլխավոր գաղտնիքն է, նրա ուժն ու խորհրդանիշը, նրա գաղտնի կրոնը, որը բաց է ողջ աշխարհին։ Մեծ լեռան հզոր գագաթը նման է ավերժությունը պահպանող ծեր նահապետի ալեհեր գլխին։ Մինչդեռ փոքր սարի նրբագեղ գմբեթը հիշեցնում է հարսնացուին ջերմակ քողի տակ, ու միաժամանակ լեռը նման է մեջքին պարկած ու միշտ հղի մայր հողին, ուր մասիսը նրա հսկայական փորն է, իսկ սիսը մայրական կուրծքը։ Մեր հինդ երկրի ողջ պատմությունն անցավ Արարատի հայացքի ներքո։ Լեռն այս մեր բոլոր ողբերգությունների ու հաղթանակների բեմաարթակն է։ Աշխարհի ամենահին պահպանված քարտեզում, բաբելոնյան կավե տախտակի վրա, նույնպես նշված է Արարատի երկիր Հայաստանը, որպես քաղցրա ամջերի, այսինքն կյանքի միակ աղբյուրը միջագետքի հնագույն երկրների, Շումերի ու Բաբելոնի համար։ Պարսկաստանի մեծ տիրակալ Դարիոս արքան, Դեյստունյան քարե արձանագրության մեջ, թվարկելով իր ռազմական արշավանքներն ու հաղթանակները, երեք լեզուներով է հիշատակել մեր հայրենիքը, որպես Արարատյան թագավորություն, Ուրարտու և Արմինա երկիր։ Երբ ուրարտական թագավորներ Մենոան ու Արգիշտին իրենց զորքը շարժեցին Վանալճից դեպի հյուսիս արևելք, նրանք հասան Հայաստանի երկրորդ հրաշքին, քաղցրահամ Սևանին։ Արարատից մինչև Սևան տանող ռազմավարական ճանապարհի կեսին, Քրիստոսից առաջ 782 թվականին, Արգիշտի արքան կառուցել այս բլրի վրա Էրեբունի ամրոցը, որն ուղիղ 27 դար անց դարձավ Հայաստանի նոր 12-րդ մայրաքաղաք։ Այդ մասին վկայող սեպագիր արձանագրությունն առ այսօր պահպանվել է ամրոցի վերաշուկավերակներում։ Իսկ անցած դարերի ընթացքում Սևանալիճը բազմիցս փրկում էր մեզ ծառավից ու սովից, հանդիսանալով տարածաշրջանում քաղցրահամ ջրի մեծագույն պաշար, իսկ 20-րդ դարում դառնալով նաև էլեկտրական ուսանքի կարևորագույն աղբյուր, որը սնում է մեր քարքարոտ երկրի գյուղատնտեսություն ու արդյունաբերությունը։ Իսկապես, որ սա մեր իմաստուն նախնիների արքայական նվերն էր։ Սակայն Հայաստանի պատմությունը սկսվել էր շատ ավելի վաղ։ Դեռևս հին կտակարանի մարգարեները Բաբելոնի կործանելու կոչով էին դիմում Արարատյան թագավորությանը։ Իրենք բաբելոնացիներն էլ, իդեմս ասորի պատմիչ Մարաբաս Կատինայի, պահպանել են հնագույն առասպելը աշխարհի արարման, ջրեղի և Քսիսուտրոսի փրկության մասին, ում որ աստվածաշնչում ավելի ուշ ավերժացրել են Նոյ անունով։ Այնտեղ հայոց ազգի ծագումը վերագրվում է մեր թվարկությունից առաջ 23-րդ դարին, երբ բաբելոնյան աշտարակի կառուցման ընթացքում Նոյի զավակ Հաբետի թորը, թարգամի որդի Հայկը,
Իր ժողովրդի հետ միասին որոշում է թողնել Բաբելոն ու հաստատվել Վանալճի ու Արարատ լեռան արանքում։ Սակայն Բելնեմրութ արքան շատ ցավագին է ընդունում հայկի ցեղի փախուստը և զորքով հետապնդում է նրանց, պահանջելով վերադառնալ ու խոստանալով բոլոր բարիքները դրա դիմաց։ Քրիստոսից առաջ 2107 թվականին տեղի ունեցած ճակատամարտի դաշտում հայկը սպանեց Բելին, Բաբելոնյան բանակը նահանջեց, իսկ աշտարակը մնաց անավարտ և քանդվեց։ Ինչու էր ուզում Բաբելոնի արքան անպայման հետ բերել հայկյան ցեղը։ Ինչու թողեց անգամ Բաբելոնյան աշտարակի կառուցումը իր կյանքի գլխավոր գործը ու եկավ հասավ Վանալճի ափին։ Աստվածաշունչը պատմում է, որ Աստված պատժեց մարդկանց հանդգնության համար ու խառնեց ազգերի լեզուները, այնպես որ մարդիկ այլևս չէին հասկանում իրար ու Բաբելոնյան աշտարակը մնաց անավարտ։ Սակայն այս պատմության մեջ կա ևս մի գաղտնիք։ Աստծո պատիժը սովորաբար իրականացվում է մարդկանց ձեռքով։ Հիշենք, որ աշտարակի կառուցումը ընդհատվեց հենց այն պահին, երբ ըմբոստացած հայկը հեռացավ Բաբելոնից իր ազգի հետ միասին։ Բանն այն է, որ թարգմանի հայկյան ցեղը կատարում էր աշտարակի շինարարության ընթացքում թարգմանության կարևորագույն աշխատանքը, որի անվանումը առաջացավ հենց թարգամի անունից և առ այսօր պահպանում է հայերենում այդ հինավուրց գաղտնիքը։ Ուստի, թարգմանիչ հայերի փախուստը ընդհատեց աշտարակի կառուցումը։ Քանի որ հայկը հրաժարվեց իր ազգի հետ ծառայել անաստված արքային։ Բաբելոնյան աշտարակը քանդվեց, իսկ հայկի ժողովուրդը մնաց ավերժ, պահպանելով և իր նահապետի անունը և նրա հոր թարգամի առաքելությունը, առ այսօր թարգմանելով ու մերձեցնելով ազգերը գրքով ու երգով, խոսքով ու գործով։ Սակայն դեռևս տասնյակ հազար տարիներ նրանից առաջ Հայոց լեռներում ստեղծվել էր մի յուրահատուկ նախապատմական քաղաքակրթություն իր աննախադեպ մշակույթով, որից հասել են մեզ հիասքանչ շայառապատկերներն ու քանդակները։ Հայաստանի քարերը հանդիսանում են մեր երկրի երրորդ հրաշքը։ Ուստի, մարդկության ամենահին, առաջին ու զարմանալիորեն խորիմաստ պատկերացումները կյանքի ու մահվան, բնության ու տիեզերքի մասին ստացել են այսպիսի ապշեցուցիչ մարմնավորում. Մարդ որսորդ ու մարդ հողագործ, մարդ զինվոր ու մարդ բանաստեղծ, փիլիսոփա, երաժիշտ, սիրեկան, այսպիսին են մեր հեռավոր նախնիները, որոնց մեջ կային անհայտ նկարիչներ, որ ստեղծեցին մեզ համար քարե այս պատմությունը։ Դժվար է հավատալ, բայց նրանք կարծես թե գիտեին արդեն մոլորակի գնդաձևության մասին, ինչպես նաև երկրի ձգողության օրենքը։ Այստեղ քարաունջի հազարամյա քարե աստղադիտարանում նրանք դարերով հավաքում էին անգնահատելի այս գիտելիքները ողջ մարդկության համար։ Ֆրանսիացի աստղագետ Ֆլամարիոն, ինչպես և անգլիացի Օլկոտը, դեռևս 19-րդ դարում եզրակացրել էին, որ աստղային երկնքի առաջին քարտեզներն ու համաստեղությունների պատկերները ստեղծվել էին հենց հայկական լեռնաշխարում, որը ժամանակակից լեզվաբաններ Իվանովն ու Գամքրելիձեն, ինչպես նաև բրիտանացի պատմաբան Դևիդ Մարշալ Լենգը
համարում են հնդեվրոպական լեզուների ու քաղաքակրթության օրյան։ Մեր մայրենի լեզվի մեջ առ այսօր պահպանվել են մարդկության հնագույն պատկերացումները բնության ու տիեզերքի մասին։ Այսպես օրինակ, սովորական հնչող մայրամուտ բառը արտացոլում է մեր հեռավոր նախնիների հիացմունքը ամենօրյա հրաշքի հանդեպ, արեգակի մուտքը, իր տիեզերական մոր աստվածածին արգանդը, վաղվա վերածննդի հույսով ու հավատով։ Ինչպես լեզվի մեջ, հնագույն պաշտամունքների հետքերը մնացել են նաև քարերի վրա։ Այս ժայռապատկերներում մենք տեսնում ենք արևի, որոտի ու կայծակի հին աստվածներին։ Իսկ այս քարենկարը պատկերում է մարդուն աշխարհի ու տիեզերքի կենտրոնում, արեգակի սպիտակ անիվի, լուսնի մութ շրջանակի ու երկնային օծաձև կայծակների արանքում։ Իսկ կողքին կանգնած էակի ուղությամբ սլանում են երկրային օձերը, որոնք կայծակների նմանության պատճառով միգուցե տիեզերական ուժի մարմնավորում էին թվում մեր նախնիներին։ Արդյոք այս պատճառով չեն, որ հին Հայաստանում գլխավոր պաշտամունք էին դարձել առասպելական վիշապ օձերի քարե արձանները, որ խոյանում էին վեր, արական ուժի ու բեղմնավորության խորհրդանշի տեսքով։ Այս պաշտամունքը վերացրեց Հայաստանում մայր իշխանության ավելի հին կրոնապաշտությունը, որի հետքերը պահպանվել են այժմ միայն երկրի հեռավոր անկյուններում, արգանդը խորհրդանշող քարերի տեսքով։ Կանայք այսօր էլ այս հեթանոսական կուրքերին հանձնում են սիրո ու երջանկության իրենց իղձերն ու հույսերը։ Բայց ավելի հետաքրքիր է այս կուրքերի ձևափոխությունը, որտեղ ունեցավ 4-րդ դարում, երբ աշխարհում առաջինները Քրիստոսի ուսմունքն ընդունած մեր նախահայրերը սկսեցին վիշապաքարերը զարդարել խաչերով, այսպիսով ստեղծելով Հայաստանի 4-րդ հրաշքը, խաչքարը, մեր երկրի ու մշակույթի ամենահայտնի խորհրդանիշը։ Ասում են, որ հազարավոր խաչքարերի մեջ չկա ոչ մեկը, որ կրկնօրինակի մյուսին։ Խաչքարերը կանգնեցնում էին և իբրև ուրախության, և որպես սկո նշան։ Նրանցով նշում էին ծնողների վախճանն ու երեխաների ծնունդը, տաճարների կառուցում ու պատերազմի ավարտը։ Խաչքարերում պահպանվել է հայ ժողովրդի հիշողությունն ու հոգին, նրա բազմադարյա պատմությունն ու մեծ արվեստը։ Միգուցե դա է պատճառը, որ արևան երկրներում այդքան են շտապում ոչնչացնել իրենց տարածքում մնացած հայկական խաչքարները։ Այս սարսափելի տեսարանները նկարահանված են ընդամենը 2 տարի առաջ Ադրբեջանում, ավելի ճիշտ Նախիջևանում, որտեղ 3 օրվա ընթացքում կազմակերպվեց հազարավոր խաչքարների ջարդը։ Իսկ այս ավերածությունները կատարվել են հարևան Վրաստանում, որտեղ նույնպես ձեռք են բարձրացնում խաչի վրա, եթե այն հայկական եկեղեցում է։ Իզուր չէ, որ հայոց պատմության ընթացքում խաչը հաճախ վերածվում էր թրի, իսկ հայ ռամիկը դառնում էր ռազմիկ, երբ հայերը ստիպված էին լինում պաշտպանել իրենց հավատքն ու հայրենիքը։ Աշխարհի պատմության առաջին կրոնական պատերազմը տեղի ունեցավ 451 թվականին Ավարայերի դաշտում, երբ Սպարապետ Վարդան Մամիկոնյան իր փոքրաթիվ հերոսական զորքով
մարդը ելավ Պարսիկ հսկաբանակի դեմ, հանուն Խաչի ու հայրենիքի։ Հայ քաջերը ընկան այդ ճակատամարտում, սակայն հակառակորդը ապշեց նրանց համառությունից ու այսուհետ, կորցնելով երկրային տարածքները, հայերը երբեք չեն զիջել երկնային արքայությունը։ Միգուցե քանդակագործ Երվանդ Քոչարը հենց այդ Դոն Քիշոտյան խենթ խիզախության համար պատկերեց Վարդանի ձիուն, կարծես օդի մեջ, հողից պոկված ու երկնքում սավառնող։ Ու թե Վարդանի զորքը զոհվեց ամբողջությամբ, հետանոս Պարսիկները զիջեցին հայերին, հասկանալով, որ մի ժողովուրդ, որը պատրաստ է մեռնել իր հավատքի համար, կապրի հավերժ։ Հայերի մարտական ոգին հայտնի էր ռոմեացիներին ու պարսիկներին, բյուզանդացիներին ու արաբներին։ Պատմության մեջ ամենահեղ երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին փոքրիկ Հայաստանը ուղարկել էր ռազմաճակատ 500,000 զինվոր, այդ թվում 3 մարշալ, 1 ծովակալ, տասնյակ գեներալներ ու սովետական միության հերոսներ։ 20-րդ դարի վերջին հայ հողագործն ու ուսանողը բանվորն ու ինժեները նորից ստիպված եղան զենք վերցնելու, որպիսի պաշտպանեին պատմական Հայաստանի Արցախ շրջանի ազատություն ու անկախությունը։ Բայց ամենազոր ու անպարտելի հայոց բանակը կազմված է եղել ընդամենը 36 զինվորներից։ Այսքան է տարերի քանակությունը հայոց այբուբենում, որը 5-րդ դարի սկզբին մշակեց մեծ Մեսրոպ Մաշտոցը։ Այսուհետ, արդեն 1600 տարի շարունակ մենք գրում ենք ու կարդում ենք այս անզուգական երկաթագիտ տարերով, որոնց պատվին արձաններ են կառուցում ու ձուլում ենք ոսկուց, իբրև ամենամեծ ու թանկարժեք ազգային գանձը, Հայաստանի 5-րդ հրաշք։ Թերևս միայն հայկական գորգերի ու կարպետների հետ կարելի է համեմատել խաչքարերի զարմանհրաշ զարդերն ու նախշերը։ Ու եթե տղամարդ Քարտաշի կերտած խաչքարում կենթանանում էր կենած ծառն ու խաչած ազգի ողջ ցավը, հույսն ու հավատքը, ապա հայ կնոջը մութ ձեռքով հյուսված կարպետներում ու գորգերում թաքնված ու պահպանված են մեր ժողովրդի հազարամյա պատմությունը, հեթանոսական վիշապներով, երկնակամարի համաստեղություններում հավերժացած կենդանակերպի կարիչներով, ծուլերով, առյուծներով։ Հայկական գորգերի համբավը միջին դարերում հասնում էր աշխարի բոլոր ծայրերը, այնպես որ եվրոպական մի շարք լեզուներում այսօր էլ այն կոչվում է կարպետ հայերեն բառով, իսկ հռչակավոր նկարիչներ Ռուբենսի, Վերմեերի, Հոլբեյնի կտավներում կարելի է տեսնել հայկական գորգերի իբրև միջնադարյան եվրոպական տան անբաժանելի մասը։ Կարպետն ու գորգը մեր 6-րդ հրաշքն են։ Խաչքարերի նախշերում ու գորգերի զարդերում հաճախ պատկերված է խաղողը, մեր քարքարոտ հողի գլխավոր պարգևը։ Խաղողագործությունը Հայաստանում նույնքան հին է, որքան հողագործությունը։ Երևի թե երկրի ամենահայտնի արտադրանքը արդեն դարից ավել հանդիսանում է հայկական կոնյակը, որը պատերազմի տարիներին Ստալինն ուղարկում էր Չերչիլին։ Ոսկեգույն այս ըմպելիքը այսօր արկա է բոլոր մեր խնջույքներին։ Կոնյակը իսկապես Հայաստանի 7-րդ հրաշքն է։ Մեկ այլ հրաշալի շնոր էլ ստացան հայկի ժառանգները Արարատից, բաժանելով այն աշխարհին, դա ճարտարապետությունն է։ Գիտնականներից շատերը պնդում են, որ առաջին անգամ
Գմբեթային ու կամարաձև խոշոր կառույցները ստեղծվեցին հայոց տաճարների տեսքով և հետո տարածվեցին միջնադարյան Եվրոպայով ու արաբական արևելքով։ Եթե այդպես է, ապա հայոց եկեղեցիների գմբեթներն անտարակույս ոգեշնչված են եղել Արարատի վեհ ու ճերմակ գագաթով, որն ուղղորդում ու առաջնորդում է մեր ժողովրդին իր ողջ պատմության ընթացքում։ Իսկ որտեղ տաճար, այնտեղ էլ ամրոց։ Երկնային հոգևոր ամրոցների կողքին դարեր շարունակ մեր նախնիները կառուցում էին երկրային քարե բերդեր։ Անից մինչև Թմկաբերդ հյուսիսում, արևելյան Արցախից մինչև արևմտյան Կիլիկիա կանգնած էին ու առ այսօր վեր են խոյանում մեր ամրոցները, որ ապշեցրեցին ու հիացրեցին Խաչակիր արշավների եվրոպացի ասպետներին։ Թամանյանի հանճարով պսակված ազգային ճարտարապետությունը մեր 8-րդ հրաշքն է։ Բայց ազգային ոգու ամրոցը քարերի ծամուր է։ Հայկական պարերում ու երկերում պահպանվեցին ազգի պատմությունն ու ճակատագիրը։ Այս հնավուրց բերդ պարը կարող էր ստեղծել միայն հողագործ ժողովուրդը։ Քոչվոր ցեղերը բերդեր չէին կառուցում։ Քոչարին, Նոզունդարյան ու Յարխուշտան խոսում են առանց խոսքի, բայց բոլորին հասկանալի լեզվով։ Աղջիկների այս հեզաչկուն պարը կարծես բեմադրում է բերքահավաքի պատկերները, պահպանելով ազգի հոգին, աշխատելու և ուրախանալու շնորհքը։ Սա մեր 9-րդ հրաշքն է։ Առանց այս երկերի ու պարերի մենք չէինք ունենա Կոմիտասի հրեշտակային երևույթը։ Առանց դրա մարդկությունը չէր ունենա Արամ Խաչատուրյանի հանճարեղ հաղթական երաժշտությունը։ Լսենք մի պահ, թե ինչպես է ծնվում սիմֆոնիան ժողովրդական պարս երգից։ Իզուր չէ, որ Խաչատրյանը ծնվել էր Թիֆլիսում, հայերի համար հարազատ ու օտար քաղաքում, որի լավագույն խորհրդանիշն է եղել երեք լեզվով գրող ու երգող հայ մեծ աշուխ Սայաթ Նովան։ Երկու դար անց Սայաթ Նովայի կերպարը ավերժացրեց Թիֆլիսահայ մեկ այլ մեծ արվեստագետ, կինոռեժիսոր Փարաջանովը, որն իր հերոսի պես կատարում էր ազգային մեր հնագույն առաքելությունը՝ միավորել ու մերձեցնել ազգերը երաժշտությամբ ու պոեզիայով, սիրով ու արվեստով։ Իզուր չէ նաև, որ հենց Սայաթ Նովայը երգել հայերեն մեր աշխարհառաջակ ֆրանսիացի ազգակից Շարլ Ազնավուրը, Հայաստանի ամենահայտնի ու սիրված դեսպանը։ Աշխարումս իմն դունիս, բեմուրվատիս մուրվատչունիս, բրոշներիտ նաբադունիս, ղանդուշակա,
Այկ նահապետից ու բաբելոնյան աշտարակի ժամանակներից եկող ազգային այս առաքելությունը կատարեց մեր մյուս հռչակավոր հայրենակիցը, ամերիկահայ գրող Ուիլյամ Սարոյանը, որը պատմեց աշխարհին ցեղասպանությունից հրաշքով փրկված ու ամենուրեք սփռված ազգի մարդկային ողբերգություններն ու կատակերգությունները. Ահա ինչու Հայաստանի 10-րդ հրաշքը նրա արվեստն է. Արդեն 5000-ամյակ է, ինչ հայ ժողովուրդն ապրում ու մեռնում է, սիրում ու կռվում, աշխատում ու ծննդաբերում Արարատի հայացքի ներքո, մեր գլխավոր սրբության ու խորհրդանիշ հանդիսացող լեռան ներկայությամբ։ Արարատը դատում ու գնահատում է մեզ, մեր արածն ու չարածը, մեր խոսքն ու գործը, մեր անկեղծությունն ու հավատքը։ Արժանի ենք մենք արդյոք ապրել այստեղ, աշխարհի այս հրաշքի ստորոտին։ Մենք, հայերս, պարտավոր ենք կատարել մեր ազգային առաքելությունն Աստծո ու ողջ մարդկության առաջ, անաղարտ պահել Արարատը, որը ոչ միայն անցյալում աշխարհի փրկության տապանն է եղել, այլ նաև ապագայի աստիճանն է դեպի երկինք, 5165 քայլ բարձրություն ունեցող աշխարհի ամենագեղեցիկ աստիճանը։ Stimana vez chab charin achke mezgan.